շնորհակալություն արգելի գործընկերներ ես ուզում եմ ես վերադարձնել այն գործընթացին, երբ որ մենք ընդդրում էինք մշտական հանզաժողովի նախագահներ եւ հիշենք, որ այդ ընդդրության ժամանակ ներկայացնում էին կենսագրություն։ Այդ կենսագրության ներկայացումը ինքնանպատակ չի, կենսագրության ներկայացումը միտված է նրան, որպեսզի ծարծենի թե մարդ իր անցած ճանապարով եւ իր արժեհամակարքով Արցած կարող է կոնկրետ հանձնաժողովը գլխավորել։ Օրինակ, երբ որ ես իմ գործընկերոջ թույլ տվությամբ, երբ որ ես ներկայացնում եի պարոն Անդրանիկ Քոչարանի կենցաղությունը պաշտպանության հանձնաժողովի նախագահ լինելու համար, բαρձր որ այնտեղ նշվում էր այն փաստերը, որոնք պետք է իծույց դնեին, որ պարոն Քոչարանը կարող է մասնագիտական առումով ղեկավարել այդ հանձնաժողովը։ Հիմա չի կարող որևիցե հանձնաժողով եւ հատկապես Մարտու իրաւունքների հանձնաժողովը ըգեկավարել մարտ ով որ կրում է մի արժե համակարգ, որի դեմ ինքը պետքա պայքարի։ Այսինքն երբ որ ինքը մարմնավորում է մի ճասեմանավորում է հնչեցնում է մտքեր, որոնց արմատախիլանելուն ինքը պետքա իր ամենօրյա գործունեութեամբ նպաստի։ Եվ եթե խոսքը օրնակ հարցը առաջանում թե արդյոք ինքը կարող է իրականացնել այդ հանձնաժողովի նախագահային լիազորությունները իմ կարծիքով իմ համար առասարակ հարցականն ա ոնց կարա նման марտ падգամավորի լիազորությունները իրականացնի, որովհետև Համազութիան 94-րդ հոդվածը ասում է, որ падգամավորը ներկայացնում է ամբողջ ժողովրդին։ Չի ասում, որ ներկայացնում ամենակերտ ժողովրդին, ով որ իրան ձենա տվել։ Չի ասում, որ ներկայացնում ամենակերտ ժողովրդին, ով որ իրան սիրում է եւ հարգում է։ Ամբողջ ժողովրդին։ I think an aid tvu men jogovrthin um vor konkret tikin Zorabyan anvanuma jex. Hima i mot harts e arachanum, et debkum marte vonc a nerkayatsnum inch vor mek in um vor inka hamarum a jex, bat tsavuk srti nman haytarutyunner anelu himkov padgamavorakan liazorutyunneri dataretsman gortsntats nakhatesvats chi. Bat yes nayev uzumem ushadrutyun hravirel mek ayl hangamaki. Sa sanktsia chi որպիսի մենք դիտարկենք թե օրինակ կա կրկնակի սանկցիա թե չկա կրկնակի սանկցիա։ Իսկ սկզբանե հանձնաժողովի նախագահների որոշումը քաղաքական կոնսուլտացիաների դիտույթում է եւ քաղաքական որոշումնա, որը կայացվում է խմբակցությունների կողմից եւ ինչպես ճիշտ նշվեց, դրա մասին է վկայում նաեւ այն, որ քաղաքական պայմանավորվածության շրջանակներում անկախ դոնթի բանաձևից կարող են այլ փոփոխություններ կատարվել։ Եվ ինձ միմյանց զիջվել խմբակցությունների կողմից կոնկրետ հանձնաժողովի նախագահի կամ տեղակալի աշտոնը։ Հետևաբար առաջին հիմնավորումը այս նախագծի այն է, որ ազգային ժողովի դիտույթում է գտնվում այս որոշման կայացումը։ Եվ միայն նրա համար, որբիցի մեր որոշումը անկալելի լինի եւ պարզ լինի, թե մենք ինչու ենք առհասարակ նման առաջություն տեսել, ներկայացվում է նաեւ երկրորդ մասը եւ ինք կարծիքով ներկայացվում է մի շատ ող զիրողություն։ Ի՞նչ կարող մարդկանց ըստ քրթական ցենզի տեսակավորող մարդը եւ ասելով որ մարդը եթե օրինակ ճունի բարձագույն կրթություն կամ ինչ-ինչ պատճառներով وراقվում է որպես տգետ չպետքա ինքը ասի թե ով պետքա լինի իրա իշխանությունը որովհետեւ այսօր Հայաստանի Հանրապետության ಸામանձությունը ասում է հակառակը ասում է 18 տարին լրացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի կարտվացության ցենզին չի անդրադառնում։ Հետևաբար, Տիկին Զորաբյանի կողմից ոչ թե էթիկական կանոններ են խախտվում, իր կողմից ըստ էության Հայաստանի Հանրապետության համանդրական կարգն է վիճարկվում, հարգելի գործընկերներ։ Եվ ինչ վերաբերում է իր падգամավորական մանդատին, ինքը падգամավորական մանդատը պահպանում է եւ մենք լիազորություն ունենք իրեն զրկել падգամավորական մանդատից։ Բայց Նորից եմ կրկնում։ Մենք կոնկրետ բաի գնահատել ենք, թե արդյոք Տիկին Զորաբյանը կարա իրականացնի այդ հանձնաժողովի նախագահի ապարտականությունները, թե ոչ։ Եվ ըստ երևույթի սխալվել ենք մեր որոշման մեջ, երբ որ գտել ենք, որ այո, կարող է։ Ինքը իր գործողություններով ապացուցել է, որ ոչինչ չի կարող։ Անտամենը խոսքը սրա մասին է։ Այ և մի մի բառով եմ անդրադառնամ նրան, թե կոնկրետ հետագա գործընթացին։ Դոնթի բանաձևը, որը դրված է, բնականաբար ապահովում է նաև անդիմության ներկայացվածությունը հանձնաժողովի նախագահների եւ տեղակալների մակարդակով։ Եվ Տիկին Զորաբյանի լիազորությունների դաթարեցmap ամենևին ինչի նշանակում, որ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը զրկվում է հանձնաժողովի նախագահ ունենալու հնարավորությունից։ Դա իրենց քաղաքական դիրքորոշումն է, որը հուսով եմ կփոխվի, որ իրենք ուզում են չառաջադրել ուրեմն տեխնացու, բայց նաև ինչ որ առումով կարևոր է, որ այս հանձնաժողովի նախագահայի տեղակալը նույնպես ընդդիմության ներկայացիչն է, որը ենքի ուժով շարունակելու է պարտականությունները կատարել, ոչ թե որ նախագահի ընդունծուն։ Այսինքն էս հարցումը կարծոյալս պետք է հստակ լինենք։ Շնորհակալություն։